Հայաստանը հավակնում է առաջին երկիրը լինել, որտեղ պետական մեքենաները կլիցքավորվեն էլեկտրականությամբ, ծրագիրն իրականացվելու է դրամաշնորային միջոցներով։ Գլոբալ էկոլոգիական հիմնադրամը տրամադրում է 700 000 եվրո։ Կոնկրետ ծրագրով մենք նախատեսում ենք 12 մեքենա, գաղված նախարարի քանակից, սակայն մեկ այլ ծրագրով հնարավոր է ևս համալրում, որը որ կանրադառնա վարչապետին, փոխվարչապետին, նաև օրինակ նախագահ նույնպես հետաքրքրություն է հայտնել։ Շքեղ մեքենաներ չեն լինելու ամեն դեպքում, լինելու են բյուջետային տեղաշարժվելու համար հարմարավետ մեքենաներ։ Էլեկտրամոբիլների նկատմամբ հետաքրքրության ավելացման ուղղված պետության ջանքերը դեռ ներմուծման մակսատուրքից ազատման նախագիծը ցույց տվեց, որն արդեն ազգային ժողովում է։ Ընդունման դեպքում հուլիսի 1-ից ուժի մեջ կմտնի։ Սրատարանբանական շարունակությունն է արդեն այս ծրագիրը, երբ պաշտոնյաները սեփական օրինակով ցույց կտան բնության նկատմամբ հոգատար վերաբերմունքը։ Բազմաթիվ օգուտներ ունենք։ Մեկը, որ մենք չունենք մեր վառելիքը, բայց արտադրում ենք էլեկտրաէներգիա, իսկ նշանակում է, որ հնարավորություն ունենք, որպեսզի իջեցնենք էներգետիկ կախվածությունը ներմուծող վառելիքից։ Բնականաբար առաջինը դա բնապահպանական մթնոլորտային օդի աղտոտման նվազեցումն է։ Սա շատ լավ հնարավորություն է, որպեսզի երկրում զարգանա էլեկտրոմոբիլների հետ կապված գիտական տեխնոլոգիական ներուժը։ Նախարարը վստահ է, էլեկտրոմոբիլների թվի ավելացմանը զուգահեռ նաև ենթակառուցվածքների խնդիրը կլուծվի։ Դրա համար անհրաժեշտ բոլոր նախադրյալները կան՝ դրամաշնորային ծրագրերից մինչև բիզնես հետաքրքրություն։ Սա որպես տնտեսվարում, որպես բիզնեսի տեսակ շատ հեռանկարային է, եթե վաղ օրինակ նույն գազալցականները տեղադրեն այդ լիցքավորիչ կաններ, ամեն ենթակառուցված կա։ Հաշվի առեք, որ ամեն մարդ կարող է ինքը իր համար այդ լիցքավորիչները դնել, իր տանը սովորական վարդակից միացնել եւ լիցքավորել, գները շեշտակիորեն իջնում են։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում էլեկտրամոբիլների թիվը մեծ չէ, օրինակ 2018-ին ներգրվել է ընդամենը 33 մեքենա, ակնկալվում է, որ 2019-ին թիվն առնվազն կկրկնապատկվի։